Բարի երեկո։ Առաջին ալիքի եթերով շաբաթը արեմը դահայերնով ամփոփելու ժամն է։ Ես Լուսի Վանյակ Արաբեթյանն եմ։ Փետրվար 7-ին 8 հայրազմակերիներ վերադարձան հայրենիք։ Անոնց վերադարձը հնարավոր դարձավ ՀՀԿ Մինսկի խումբի համանախագահող, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի և Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի միջնորդությամբ, և հաջորդեց Փաշինյան, Մակրոն, Միշել, Ալիև քարակոմ տեսակապով հանդիպման։ Բաքվեն 8 հայրենիներուն տեղափոխող օտանավը Երևանի մեջ վայրը չկատարեց։ Օտանավը թիմավորեցին Հայաստանի մեջ Ֆրանսիայի և Եվրոպական միության տեսմանները, Հայաստանի փոխարդակին գործոց նախարարը, քնչական կոմիտեի, ասկային անվտանգության ծառայության աշխատակիցները։ Կերևարված 8 պայմանագրային և ժամկետային զինծառայողները հայրենիք վերադարձան ՀՀԿ Մինսկի խումբի համանախագահող երկրի Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի և Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի միջնորդությամբ, անոնց մասնակցությամբ փետրվար 4-ին կայացած էր Փաշինյան, Ալիև հերավար հանդիպումը։ Հայաստան վերադարձեն ժամեր առաջ Բաքվի մեջ հայր զինծառայողներուն հանդիպած են Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ներկայացուցիչները, գնահատված են անոնց վիճակը։ Մենք տեղյակ ենք այսօրվա գործընթացի հետ կապված, սակայն Կարմիր խաչի միջազգային կոմիտեն ներգրաված չի եղել վերադարձի շուրջ տարվող բանակցությունների մեջ։ Սակայն հարկ է նշել, որ մեր կազմակերպության ներկայացուցիչները Բաքվում այս անձանց բոլորին տեսակցել են նախքան իրենց վերադարձը, նպատակ են ունեցել անձանց պայմանները գնահատել, առողջական իրենց իրավիճակը։ Վերադարձած 8 դողոց մեջ 5-ը կերևարված էին նոյեմբեր 16-ին Իշխանասարի և Չերմուկի ուղությամբ տեղակայված մարտական թիրքերեն Ադրբեջանի իրականացուցած նախահարցակման, 3-ը 2020-ի դեկտեմբերին Ադրուտի խծափեր գյուղի տարածքեն ներսդեղի ունեցած ռազմական գործողություններու հետևանքով։ Օտագայանեն դղակը անմիջապես տեղափոխված են Հիվանդանոց հուզման նպատակով։ Անցել են լիարժեք հուզնում, բժշկական հետազոտություններ։ Այս պահին կարող եմ նշել, որ նրանց առողջական վիճակը մեծ հնարավորություն է տալիս նրանց մասնակցությամբ իրականացնել քնչական դատավորական գործողություններ, ինչը և առաջիկայում կիրականացվեն հուզումները ամբողջությամբ ավարտելուց հետո։ Միջազգային իրավական հարցերով Հայաստանի ներկայացուցիչ Ռասենյակը ավելի գանուխ այս անցած նկատմամբ հրադապ միջոց կիրառելու թիմումներ ներկայացուցած էր Եվրոպական թատարան։ Դատանը բավարարել է մեր միջնորդությունը և կիրառել էր միջանկյալ միջոց։ Այստեղ հատկապես կուզեմ շեշտել, որ Ադրբեջանը դարձյալ թույլ էր տվել ուրեմն դատանի որոշման խախտում կամ չէր կատարել դատանի որոշումը, երբ սահմանված ժամկետում պետք է ներկայացներ համապատասխան տեղեկատվություն անձանց վերաբերյալ, նրանց առողջական վիճակի վերաբերյալ, բայց խուսանավել էր դրանից, և դատարանը նոր ժամկետ էր նշանակել, որի շրջանակում շատ կծկտուր տեղեկատվություն տրամադրեց Ադրբեջանը, և մինչ այդ էլ որոշ խմբի որոշ անդամներ վերադարձվեցին Հայաստան։ Քերիները տեղափոխող օտանավը վերջին անգամ Երևանի մեջ վայրը չկատարած էր 2021-ի դեկտեմբեր 29-ին Հունգարիո միջնորդությամբ հայրենիք բերելով 5 զինծառայող։ Վերադարձած ու Բաքվի մեջ բահվող գրեթե բոլոր անցած նկատմամբ Ադրբեջանը հարուցած է աբորինի քրեական գործեր, կայացուցած է դատավճիռներ։ 8 տողոց վերադարձեն հետ Ադրբեջանի մեջ կբահվի 38 անձ, որ միջազգային կառույցներուն միետին Ադրբեջանի դրամատրած թիվն է։ Ունեինք շուրջ 30 շատ կոնկրետ դեպք, որտեղ անձինք երևում էին տեսաձայնագրություններում, և դա մեզ թույլ էր տալիս պնդել, որ առնվազն ինչ-որ ժամանակահատվածում անձը գտնվել է ադրբեջանական զինված ուժերի տիրապետության ներքո։ Սրանք, այս անձանց ճակատագիրը մինչ այժմ անհայտ է, և Ադրբեջանը որևէ տեղեկատվություն այդ անձանց իր մոտ լինելու վերաբերյալ դատանին չի տրամադրել։ Ադրբեջանի մեջ գտնվող հաստատված 38 անձեն 3-ը կերևարված են նոյեմբեր 9-ի երագոմ հայտարարութենեն ետ, 1-ը նոյեմբեր 16-ի ռազմական գործողություններուն, 2-ը մայիսին Կեղարքունիքի սահմանային հատվածի մեջ, 2-ը 44-օրյա պատերազմի ժամանակ, 30-ն ալ կերևարված են խծափերձի թեփքերուն հետևանքով։ Քնչական կոմիտեի վերջին տվյալով 196 զինծառայողի և 21 քաղաքացիական անձի գտնվելու վայրը անհայտ է, ոմանց մասին կան տվյալներ, որ հավանաբար կերության մեջ։ Մինչ օրս Ադրբեջանը հայկական կողմին հանձնած է կերևարված 150 անձ։ Ֆրանսիայի նախագահ Մակրոնը ողջունեց հայրազմակերիներուն վերադարձը և շնորհակալություն հայտնեց այդ գործի մեջ ներգրավված ֆրանսացի թիվանակետներուն ու զինվորականներուն։ Քերիներուն վերադարձը ողջունեց նաև Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը և Հարավային Կովկասի և Վրաստանի ճգնաժամի հարցերով Եվրոպական միության հադուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարը։
Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը անդրադարձած է ադրբեջանեն 8 հայ ռազմակերիներու վերաթարցին, շնորհակալություն հայտնելով այդ գործին մեջ ներգրավված ֆրանսացի դիվանագետներուն զինվորականներուն։ Սկիզբ Twitter-ի վրա ֆրանսերեն, հետո այլ արդեն Facebook-ի վրա հայերեն Մակրոն գրած է։ 8 հայ ցերպակալվածներ ազատարձակված են Ադրբեջանի կողմէ եւ Բաքվեն տեղափոխված են Երևան։ Անոնք վերակտնեն իրենց ընտանիքները, որոնց մեմի քանի ամիս շարունակ բաժնված էին։ Շնորհակալություն այս գործողության մեջ համախմբված մեր դիվանագետներուն, ինչպես նաեւ զինվորներուն, կշարժենք հարաջ։ Հայ ռազմակերիներու խումբին վերադարձը դրական կնահատած է նաեւ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը։ Ադրբեջանի կողմէ 8 հայ գալանավորված անցած ազատարձակումը եւ վերադարձը Հայաստան քարագոմ հանդիպման հետեւած տրագան զարգացման եւս մեկ նշան է։ Եվրոպական միությունը գաչակցի դարաշրջանի գայունության ու պարկավաճման։ Փետրվար 4-ին տեսակապով հանդիպում ունեցան Հայաստանի ու Ադրբեջանի ղեկավարները Ֆրանսիայի նախագահի եւ Եվրոպական խորհրդի նախագահի մասնակցությամբ։ Հարավային Կովկասի եւ Վրաստանի ճգնաժամի հարցերով Եվրոպական միության հադուկ ներկայացուցիչ Թոյվո Կլարը նույնպես ողջունած է ռազմակերիներու վերաթարցը, զայն համարելով քարագոմ հանդիպման հետեված քայլ։ Գողջունեմ պահվող հայանցանց ազատ արձակումը Ադրբեջանի կողմէ ադիգա կարևոր մարտասիրական արարք մներ, որ հետևեցավ անցյալ ուրբաթ Իլհամ Ալիևի, Նիկոլ Փաշինյանի, Էմանուել Մակրոնի եւ Շալ Միշելի հանդիպումին։ Հայաստանի մեջ Ֆրանսիայի նախկին դեսպան Ջոնաթան Լակոտն ալ Facebook-յան իր էջին վրա հրապարակած է լուրերու դեսանույթը քերիներուն վերաթարցի մասին եւ քից գրած է, որ հբարդ է դեսնելով, թե ինչպես վայրեջ կդարեց օթանավը 8 ռազմակերիները վերաթարցնելով իրենց ընտանիքներուն։ Անդրադառնալով մնացյալ ռազմակերիներուն, Լակոտը նկատել դված է, որ ամենեն բարձր մակարդակով գշարունակեն զանոնք վերաթարցնելու Ֆրանսիայի ճանկերը։ Ադրբեջանը չի գադարեր ՄԱԳ-ի արդարադատության միջազգային թադարանին որոշումները։ Եղիչե Գիրակոսյանի խոսքով Ադրբեջանի կորձելագերբը ուղղակիորեն գխախտ է Լահեի թադարանին կողմէ Ադրբեջանի վերաթերված պարտավորությունները։ Այս ուղղությամբ Հայաստանը հնարավորություն ունի անհրաժեշտության բարակային թադարանին ծանոթելու միջոցներու խախտման մասին։ Ադրբեջանը չի կատարեր ՄԱԳ-ի արդարադատության միջազգային թադարանի 2021-ի դեկտեմբերի 7-ին կայացուցած որոշումները։ Լահեի թադարանը Ադրբեջանի նկատմամբ հրադադ միջոց գիրարելու որոշում կայացուցած էր գանխելու հայադիացությունը, թատրեցնելու հայկական մշակութային ժառանգության ոչնչացումը։ Ադրբեջանի վրա դրված պարտավորությունները նաև չձեռնարկեր որևէ քայլ, որ կրնապարտացնել կողմերու միջև արգավեճը։ Ցավոք, կարծում եմ, այն գործելավոճը, որ տեսնում ենք մենք արդեն Ադրբեջանի կողմից, հատկապես այս վերջին զարգացումները, ոչ այլ ինչ են, քան այս նշված կետերի խախտումներ են ուղղակիորեն։ Այս ուղղությամբ նաև մենք էլ հնարավորություն ունենք անհրաժեշտության դեկորներ ծանոթելու դատարանի միջոցների խախտման մասին։ 2021-ի մարտին համացանցին վրա տարածված դեսանույթի մեջ գերեվի, թե ինչպես ադրբեջանցի զինվորականները վանդալիզմի կենթարկեն, գանարկեն Քարինդակի Սուրբ Աստվածածին եկեղեցին։ Վերջին օրերուն հայտնի դարձավ նաև, որ Բաքուն հանած է Հադրուտի Սպիտակ Խաչ եկեղեցին խաչը, փորձելով հայկական եկեղեցին ներկայացնել որպես աղվանա ու դիական։ 2020 թվականի ադրբեջանական ագրեսիայից հետո մեր մշակութային ժառանգության պաշտպանության ուղղությամբ միջազգային իրավունքով սահմանված գրեթե բոլոր գործիքակազմերը կիրառվել են եւ Հայաստանի Հանրապետության պետական մարմինների եւ Արցախի Հանրապետության պետական մարմինների եւ նաեւ հասարակական հատվածի բավականին լուրջ եւ ակտիվ մասնակցությամբ։ Արցախի մարդու իրավունքներու պաշտպանը հիշեցուց միջազգային գարույցներուն ուղարկված նամակներուն ու զեկույցներուն մասին։ ԵԽԽՎ հադուկ զեկուցողնալ անդրադարձած է նաև Արցախի երկշագուտային հուշարձաններուն սպառնացող վտանգներուն։ Ստեփանյանը արձականքեց նաև աշխատանքային խումբը ստեղծելու Ադրբեջանի մշակույթի նախարարի հայտարարություններուն, ընդգծելով, որ Բաքու միշտ փորձած է մշակութային հուշարձաններն վերացնել հայկական հետքը։ Երևանը եւս խստորեն դադարած է Բաքվի վերահսկողության դակ հայտնված հայկական անգրոնական եւ պատմամշակութային գոթողները ավիրելու եւ ինքնությունը փոխելու նպատակով աշխատանքային խումբի ստեղծման մասին Ադրբեջանի մշակույթի նախարարի հայտարարությունը։ Արդաքին գործոց նախարարության մամլոքար դուղար Վահան Ունանյանը շեշտած է, որ թրացի ժողովրդի պատմամշակութային ժառանգությունը միդումնավոր ու աբորինի յուրացնելու եւ անոր պատմական հիշողություն են ձրկելու նպատակով pedagogական մագարտակով նման գարույցի ստեղծումը աննախադեպ է անգամ հագամարտություններու պատմության համար։
Ադրբեջանի ղարավարության այս քայլը բացահայտ մարդահրավեր մնե Մագի արդարատադության միջազգային թադարանին գողմե հրատապ միջոցներ գիրարելու մասին 2021 թվականի Թեկդեմբերյոթին գայացված որոշումին, որ հստակ կերպով կբարդավորեցնե Ադրբեջանը ձեռնարկել բոլոր անհրաժեշտ միջոցները կանխելու եւ բաժելու հայկական մշակութային ժառանգության թեմ ուղված վանդալականության եւ բղձման գործողությունները։ Ստեղծված իրավիճակին ներքո առավել հրատապ կդառնա միջազգային հանրության, մասնավորապես ՅՈՒՆԵՍԿՕ-ի անհաբաղ միջամդության եւ դեղվին վրա անխոչընդոտ ներգրավվածության անհրաժեշտությունը, համամարտկային մշակութային ժառանգության մաս կազմող Արցախի հայկական հուշարձանները բահբանելու եւ վանդալականության դեպքերը կանխելու նպատակով։ Հայկական պատմամշակութային ժառանգության եւ գրոնական սրբավայրերու ոչնչացման եւ ինքնության խեղաթյուրման այս քաղաքականությունը կհագասե հաշտության հասնելու Ադրբեջանի հայդարարությանց եւ լուրջ խոչընդոտներ կստեղծե դարաձաշրջանային դևական խաղաղություն հաստատելու ուղղությամբ։ Հայաստանի մեջ շարք մահասարակական գազմագերբություններ դիմած են Ղարավարության, որպես Ադրբեջանի իշխանություններու գոմե հայկական մշակութային ժառանգության վերացման միտված գործողություններու մասին անհաբաղ ծանոթվի միջազգային կառույցներուն։ Ադրբեջանի մշակութային ահապեկչության թեմ պետք է պայքարիլ բոլոր հնարավոր հարթակներուն վրա։ Մայրաթորը թիմաձե միջազգային հանրության հայտնելով, որ աշխարը պետք է իմանա, որ Ադրբեջանը կշարունակի չնչել հայկական հոգևոր ու մշակութային ժառանգության հետքերը, ցուցաթրափար եւ աժան հնարքներով։ Վերացնել խաչը, մաքրել հայերեն ամեն դարու բար հայկական հուշարձաններն, խեղաթյուրել պատմական անցյալը։ Ճարտարապետ Ռաֆիկ Օրտոշյանի կնահատմամբ, ասի գայե 44-օրյա պատերազմեն յետք Արցախի բռնակրված դարածքներն ներս հայկական մշակութային ժառանգության նկատմամբ Բաքվի որտեգրած հագահայ քաղաքականությունը։ Ադրբեջանը կփորձե հողնախապատրաստել բռնակրված դարածքներն ներս հայկական հետքը հիմնովին վերացնելու համար։ Իմաստնավորի հայերեն արձանագրությունները, որոնք արդեն ինքնին փաստում են այդ կառույցների հիմնական եկեղեցիների իրական պատկանելիությունը։ Արցախի քրիստոնեական սրբավայրերու հայկական ինքնությունը քիդականորեն հաստատված իրողություն մնե եւ չի գրնար վիճարկման արարգաթ առնալ, հայդարարած է Մայրաթոր Սուրբ Էջմիածինը եւ Թադաբարդաձե Ադրբեջանի վերահսկողության դագանցած դարածքի հայկական հուշարձանները աղվանականի վերափոխելու համար ստեղծված աղվանական, բաթմության եւ ջարդարաբեդության մասնակետներու աշխատանքային խումբին կորձունեությունը։ Սա տանում է ոչ թե առաքելական եկեղեցու ձևափոխման գործընթաց Կավլիցի, այս սա ոչնչացման է տանում, որովհետև իրենք արձանագրությունը փոխելով դա չի նշանակում, որ ճարտարապետության ամբողջ ինստիտուտն է վերացնում։ Հայկական ճարտարապետությունը աղվանական, ուստիական ներկայացնելու Բաքվի փորձերը մարդահրավեր են ոչ միայն Հայաստանին, հայ ժողովրդին, այլև քաղաքագիրտ հանրությանն ու միջազգային կառույցներուն։ Ճարտարապետը հիշեցուց Լահեի դատարանի վճիրը ընդդեմ Ադրբեջանի գործողությանց։ Եթե նախորդներում Թեկտեմբերի 7-ի դատական վճիրը չկար, այս դեպքում արդեն 2021-ի Թեկտեմբերի 7-ի Հագայի դատարանի վճիրը կա եւ Ադրբեջանին պարտավերացնում է հայկական հուշարձանները պահպանել ինչպես կան։ Մինչև Լահեի դատարանի որոշումը երկու գեղց հայդարարություններ ալ հնչած էին, հիշեցուց Կորտոշյանը։ Ադրբեջանի մշակույթի նախարարը, ապա այդ երկրի նախագահը հայդարարած էին, իբրև հայերը ամենտեղ խաչքար դեղատրած ու հայացուցած են հուշարձանները։ Սուդը գարդ ժամանակի հետ բացահայտած էին հայ մասնակետները։ Դա Շաբուլախի Բերթի լուսանկարների ֆոնի տակ էր արել մշակույթի նախարարը, իրականության մեջ դա մեծ սուտ էր, որովհետև այդ նկարները իրականության մեջ 2000 կիլոմետր հեռու Վրաստանի ախալցխա բերդից էր։ Դրանից հետո մենք տեսանք Ադրբեջանի նախագահի հայտարարությունը ցակավանքի մոտ Հադրութի եւ այնտեղ նա արձանագրությունը 17-րդ դարի հայերեն արձանագրությունը ցույց տալով ասում էր դա fake արձանագրություն է։ Իրականության մեջ երևի ինքը չէր պատկերացնում, որ այդ արձանագրությունը իր ղեկավարած պետության ստեղծումից առաջ արդեն 19-րդ դարում մի քանի անգամ տարբեր աշխատությունների մեջ հրադարակվել էր։ Ադրբեջանի անթակույց հագահայ գործողությունները կանխելու համար Մայրաթորը թիմաձե ՀՀԳ Մինսկի խումբի համանախագահ Հողբեդությանց, քույրի եկեղեցյաց, գրոնական ու միջազգային գազմագերբությանց հստակույնը սարցականքելու մշակութային վանդալականության փաստին կանխելու նման օրինակ դրսևորումները։
Զորքերը պետք է հավասար հերաս որությամբ ետ քաշվին հայ-ադրբեջանական սահմանային քիծեն։ Հայդարարած է վարչապետը կառավարություն ասկային ժողով հարցուպատասխանին ընթացքին։ Շարունակելով հայ-ադրբեջանական հարաբերություններուն նյութը, վարչապետը նշած է, որ ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր կնքելը կառավարության նպատակներեն մեկն է, և Հայաստանը պատրաստ է առարգայական խոսակցության։ Ըստ անոր, այդ մեկը եղած է նաև նախկին բոլոր կառավարություններուն նպատակը, որովհետև Արցախյան հարցի փանակցային գործընթացին ելքը պետք է լար խաղաղության պայմանագրի կնքումը։ Վերջին մեկ դարվան ընթացքին հայկական կողմը Ադրբեջանին փոխանցած է Արցախյան առաջին պատերազմեն անհետ գորած համարվող 108 անձի մարմին։ Խորհրդարանեն ներս հայտարարեց Նիկոլ Փաշինյանը, պատասխանելով քաղաքացիական պայմանագիր խմբակցութենեն Արոսյակ Ջուլհակյանի հարցումին։ Վարչապետին խոսքով ևս երկու մարմինալ պիտի փոխանցվի հարաճիգա օրերուն։ Ոչ միայն 90-ականներուն, այլև 44-օրյա պատերազմեն ետ գտնվելու վայրը անհայտ համարվող անցած ճակատագիրը բարձելու ուղղությամբ կառավարությունը հստակ քայլեր գցեր նարգե, նշեց երկրի ղեկավարը։ Անման ռամասնեց, որ մարդասիրական հարցերուն լուծումը եղած է նաև փետրվար 4-ին Էմանուել Մակրոնի և Շարլ Միշելի միջնորդությամբ կազմակերպված Ադրբեջանի նախագահին հետ հերավար հանդիպման քննարկման առանցքի մեջ։ Փաշինյանը տվյալներ ներկայացուց, որ առաջին պատերազմեն ետ հայկական կողմը 777 անհետ գորած ունի, պաշտոնական Բաքունալ իր կողմեն անհետ գորածներու 4000 թիվը կշրջանարե։ Այս թեմայով Հայաստանի աշխատանքը այս մենք սկսել ենք դեռևս 2020 թվականի մեկնարկին, երբ որ անվտանգության խորհրդի նիստում ԵԱԿ Միսկի խմբի համանախագահների միջնորդությամբ մենք քննարկեցինք, և ես հանձնարարականներ տվեցի, որ այս հումանիտար հարցերը պետք է կարգավորվեն, և մենք ակնկալում ենք, որ ոչ միայն առաջին Ղարաբաղյան պատերազմի, այլև 44-օրյա պատերազմի մեր անհետ գորածների ճակատագրի պարզման հարցում նույնպես մեզ կհաջողվի համագործակցություն հաստատել։ Վարչապետը ընդգծեց, որ մարդասիրական հարցերում մեջ սակարգություն չի գրնարելալ։ Անհույս հայտնեց, որ անհետ գորածներուն ճակատագրի բարձման հարցով ձերբերված պայմանավորվածության կորձի մեջ Ադրբեջանն ալ հստակ քայլեր պիտի ձեռնարկե։ Ինչ կվերապերի թիվերուն, ապա ըստ Փաշինյանին 44-օրյա պատերազմեն ետ 217 անձի գտնվելու վայրը անհայտ է։ Այս խնդրին շրջանագեն ներս վարչապետը նաև զոհերուն թիվին անդրադարձավ։ Անսավ, որ երբեմն ընտիմատի ներուն կողմ է, փորձ կգադարվի ներգայացնել իրականության հետ կապ չունեցող 5-6000-ի հասնող թիվեր։ Բադիգունիմ խմբակցության քարտուղար Հայկ Մամիջանյանն ալ արձականքեց, ասելով, որ թող իշխանության որոշ ներգայացուցիչներալ ապրիլյան քարորիա պատերազմի զոհերուն թիվը չպազմապատկեն։ Դիտարկումը ճիշտ եմ համարում, բայց ուզում եմ ասել, որ ընդամենը օրերը առաջ ձեր կուսակցության ղեկավար Սերժ Սարգսյան իր հարցազրույցում ասում էր 5000 զոհ, որտեղից է տվյալը։ Եվ իմ ասածը կոնկրետ առիթը հենց դա էր։ Եվ դրանից առաջ էլ եղել իր ընտանիքի մեկ ուրիշ անդամ 7000 թիվը հրապարակել, և այդ 7000 թիվը դրվելա շրջանառության մեջ, միջև մեկ կրկնում են։ Կամ թող ճշտեն, տվյալ ունեն, թող հրապարակեն։ Կամ ես ասում եմ, էլի ուզում եմ առիթից օգտվելով, այս ամենա վերջ այսօրվա ճշգրտված տվյալով 3815 ներողություն 12 զոհ ունենք, այդ թվում 3736 զինծառայող, 76 քաղաքացիական անձ, 217 մարդու գտնվելու վայրը համարվում է անհայտ, նրանցից 196-ը զինծառայող, 21-ը քաղաքացիական անձ։ Շարունակելով հայ-ադրբեջանական հարաբերության նյութը, վարչապետը քաղաքացիական պայմանագիր խմբակցութենեն Զովինար Վարդանյանի հարցումինի պատասխան դարձյալ նշեց, որ Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր կնքելը կառավարության նպատակներն է, և Հայաստանը պատրաստ է առարգայական խոսակցության։ Ըստ անոր, այդպես եղած է նաև նախկին բոլոր կառավարություններուն նպատակը, քանի որ Արցախի հարցի փանակցային գործընթացի ելքը խաղաղության պայմանագրի կնքումը պետք է ելար։ Մենք հետաքրքրված ենք արդյոք Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր կնքելով, այո, պատրաստ ենք, այո, արդյոք Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր կնքել, այո, պատրաստ ենք, արդյոք այդ խաղաղության պայմանագիրը պիտի բանակցվի, այո, ինչ ֆորմատով պետք է տեղի ունենա բանակցությունը, դրա մասին մեր պատկերացումները մի քանի անգամ ընդգծել ենք, հետևաբար Հայաստանի Հանրապետության և կառավարության նպատակը, բոլոր նախկի կառավարությունների նպատակն էլ է դա եղել։
Բայց մինչև խաղաղության պայմանագրի գնքման հասնելը Հայաստանն ու Ադրբեջանը նախ եւ առաջ պետք է քայլեր ձեռնարկեն հայ-ադրբեջանական սահմանին վրա անվտանգության եւ գայունության բարձրացման ուղղությամբ եւ կորձը դանին դեպի սահմանազատման եւ սահմանակցման հանձնաժողովի ձևավորում, նշեց վարչապետը։ Ան հիշեցուց, որ այս մասին պայմանավորվածությունը արձանագրված է նոեմբեր 26-ին Սոչիի մեջ ընդունված Երագոմ գրավոր հայտարարությամբ։ Վահագն Ալեքսանյանի հարցումին ի պատասխան Փաշինյանը անդրադարձավ զորքերուն հայելային Եթկաշման գաղապարին, որ գենթադրե հայ-ադրբեջանական սահմանային գծեն հավասար հերավորության վրա Եթկաշում, սահմանաբահներուն սահմանի բահբանության հանձնում եւ միջազգային հսկողության իրականացում։ Հաջորդ ֆունդամենտալ հարցը, որ ցակում է, հետեւյալն է. Իսկ այդ արդյոք Հայաստանի եւ Ադրբեջանի միջև գոյություն ունի սահման, պետական սահման։ Մեր հարցի պատասխանը միանշանակ դրական է, ինչու, որովհետև Հայաստանի եւ Ադրբեջանի միջև դեռևս խորհրդային ժամանակներում գոյություն է ունեցել սահման, որը դելիմիտացիա է ենթարկվել, իսկ 1991 թվականի անկախ պետությունների համագործակցության կազմակերպություն ստեղծելու մասին համաձայնագրով, որը վավերացվել է եւ Հայաստանի եւ Ադրբեջանի խորհրդարանների կողմից, այդ սահմանները ճանաչվել են։ Հետևաբար մենք կարծում ենք, որ ահա այս պայմանավորվածությունները պետք է իրագործվեն այս տրամաբանությամբ, ընդ որում մենք պատրաստ ենք լսել նաև այլ առաջարկ։ Վարչապետին բնորոշմամբ այս խնդրով կամ բազմաթիվ անհիմն շահարգումներ, թե իբր զորքերուն հայելային յետկաշում են յետք, որոշ քյուղեր անբաշտպան պիտի մնան, անվստահեցուց, որ առաջարկներու փաթեթի մեջ ամեն ինչ հաշվի առնված է։ Այս առաջարկները հիմնված են լեգիտիմ եւ օրինական արձանագրումների վրա, եւ շատ կարեւոր եմ համարում, որ այս առաջարկների էությունը նաեւ մեր խորհրդարանական գործընկերների կողմից պատշաճ ձևով կոմունիկացվի միջազգային հանրությանը, որովհետեւ կարծում եմ, որ այս իրավիճակի ոչ ճիշտ մեկնաբանությունը որոշ ուժեր կարող են օգտագործել սահմանին նոր էսկալացիաներ հրահրելու համար։ Ինչ կվերապերի տարածաշրջանային հաղորդակցության ցածման, ապա ըստ Փաշինյանին երասխ ջուղա Որտվար Մեղրի Խորատունիկ երկաթուղիի գարուցման հարցով ձևավորված աշխատանքային խումբը արդեն անցած է գործի, բայց վարչապետը կարևոր համարեց, որ Բրյուքսելի մեջ ցերկբերված պայմանավորվածությունները դե յուրե արձանագրվին եւ ստորագրվին։ Երկաթուղին պետք է կորձե միջազգային կանոններուն համապատասխան երկրներու օրենսդրության եւ ինքնիշխան շրջանակներեն ներս, վարչապետը հիշեցուց պայմանավորվածությունները։ Մենք պետք է համաձայնեցնենք պարամետրերը, որպեսզի նույն պարամետրով երկաթուղի կառուցենք, որովհետև այդ երկաթուղիները պետք է կպնեն իրար։ Եվ դե ըստ էության միջազգային բեռնափոխադրումների ուղի է դառնալու, եւ այս ամենը շատ կարեւոր է, որ մենք հնարավորինս արագ դե յուրե արձանագրենք, ստորագրվի դա։ Իսկ ինչ կվերապերի ճանապարներուն, վարչապետը նշեց, որ Բրյուքսելի Սոչիի հանդիպումներեն յետք ձևավորված առաջարկները փոխանցված են Ադրբեջանին։ Եթե Բաքվեն դրական արձական կլա, ապա ըստ Փաշինյանին հայկական կողմը պատրաստ է իրակորձելու նաև ինքնաշարժի փոխադրման երթուղիներով վերագանքնումին եւ գառուցման գործընթացը։ Այնինչ ես ասում եմ, դա Հայաստանի Հանրապետությանը առաջեշտ է առնվազն նույնքան, ինչքան անհրաժեշտ է Ադրբեջանին։ Եվ ես ուզում եմ եւ ավտոճանապարհների մասով, եւ երկաթուղու մասով, որովհետեւ մենք հույս ունեմ, բոլորս հասկանում ենք, թե իմիջայլոց ես ուզում եմ ասել, որ այս նախագիծը մենք անվանում ենք ավտոճանապարհների եւ երկաթուղիների, անվանում ենք հայկական խաչմերուկ, ինչու, որովհետեւ մենք ըստ էության այստեղ գործ ունենք հյուսիս հարավ արևելք արևմուտք խաչմերուկի հետ, և այդ խաչմերուկի գործարկումը կարող է շրջադարձային կետ լինել Հայաստանի տնտեսության զարգացման և ընդհանրապես Հայաստանի ֆինանսատնտեսական կարողությունների հզորացման առումով։
Արդաքին ճանապարհներեն անցնելով ներքինին, քաղաքացիական պայմանագիր խմբակցութենեն Վիլեն Գաբրիելյանի հարցումինի պատասխան վարչապետը վստահեցուց, որ երբեք չէ ասած, թե ճանապարհային երթևեկության կանոններու խախտման համար քաղաքացին պետք չէ դուգանվի։ Սակայն կգարձե, որ անցյալին իր հնչեցուցած հայտարարությունը քաղաքացին դուգանելու արարգա չէ, այսօր լիարժեք օրենքյանքի գոչված է։ 2018-ին 15 վարչական իրավախախտման բարակային այլևս դուգանք չի կիրառվի։ Միայն բանավորը զգուշացում, իջազե նաև դուգանքի չափը հիշեցուց ան։ Շատ դեպքերում դուգանք ընդհանրապես հանեցինք, այսօր մեր դեպքերի 90 և ավելի 99%-ում 29,000 դրամից ավել դուգանք չկա։ Նախկինում 40,000, 50,000, 100,000, 200,000, 500,000, այստեղա որ քաղաքացին դուգանվելու մատերիալ չի վերջնականորեն։ Մենք ասցինք, եթե հարգելի քաղաքացի, դու 1, 2, 3, 4, 5, 6, 9 խախտում ես, դու շանկան խնդիր ունես, մենք ես ոչ թե թողում ենք, որ դու շահունակես խախտում անել և դուգանվել, այլ մենք ասում ենք հարգելի քաղաքացի, ուրեմն որոշակի սանկցիաներ են գործում, որի արդյունքում դուք կզրկվեք վարորդական իրավունքից և կդադարեք լինել ուրիշների կյանքը վտանգող և հետևաբար նաև դուգանքի մատերիալ։ Սերգեյ Փակրադյանն ալ վարչապետին խնդրեց պատասխանել այն ընտիմատիրներուն, որոնք բարբերաբար հիշեցնեն, թե Փաշինյանը ընտիմատիր գործիչ եղածածեն ունեցած գարձիկը փոխած է իշխանության քալենի հետ։ Փաշինյանը նկատել դվավ, որ հայտնի պատճառներով փոխած են մոտեցումները թե համալսարաններուն, թե դիվանագիտական ծառայության մեջ քաղաքական նշանակումներու հարցի մեջ։ Ինչ կվերաբերի միջազգային արձագանքին, անասավ. Այդ դրա համար էլ միջազգային գործընկերներից ստանում ենք այսպիսի արձագանք։ Իսկ ներեք եկեք գույքագրենք ինչ արձագանք ենք ստանում։ Միջազգային գործընկերներից ստանում ենք արձագանք, որ Հայաստանը ժողովրդավարական պետություն է։ Միջազգային գործընկերներից ստանում ենք արձագանք, որ Հայաստանում ընտրությունները չեն կեղծվում։ Երբ որ Հայաստանին հրավիրում են ժողովրդավարության սամիթի մասնակցելու, ուրիշ երկրների չեն հրավիրում, այդ երկրները նեղվում են։ Երբ որ Հայաստանին համարում են ժողովրդավարական երկիր, ուրիշ երկրների չեն համարում, այդ երկրները նեղվում են։ Երբ որ ասում են, որ Հայաստանում իշխանությունները լեգիտիմ են, ուրիշ տեղեր լեգիտիմ չեն, դուք ինձ Հայաստանում իրադարձություններ են տեղի ունեցել, գիտեք ինձ, դուք ինձ ավտոմատով տեսել եք փողոցներում քայլելիս։ Տեսել եք ինձ ավտոմատով փողոցներում քայլելիս։ Կամ որ ասում են, այ բան, Հայաստանի հետ էսպես են վարվում։ Բա որ Ղարաբաղում այցելության համար միջազգային հայտնի լրագրողի ձերբակալում արտահանձնում էին Ադրբեջանին։ Բա դա Հայաստանի նկատմամբ ապտակ էր, թե ապտակ չէր։ Բա այդ երբ սկսեց միլիարդների վաճառքը զենքի Ադրբեջանին։ Բա Հայաստան, բա ուր էիք։ Բա ինչի ձեն չէիք անում։ Վարչապետին խոսքով Հայաստանի միջազգային մակնիշը ժողովրդավարությունն է, որ կառավարության համար և մարդահրավերներ և հնարավորություններ հարաճ կբերե։ Արդաքին գործոց նախարար Արարատ Միրզոյանն ալ անդրադարձավ փետրվար 24-ին Վիեննայի մեջ սպասվող Ռուփինյան քլչ հանդիպման։ Հարաբերության սկարգավորման նպատակով նշանակված երկու երկրներուն հադուկ ներկայացուցիչներուն երկրորդ հանդիպումը Միրզոյանը հույս ունի, որ հարարգայական ըլլա՝ ուղված Հայաստան-Թուրքիա սահմանի բացման և դիվանագիտական հարաբերությանց հաստատման։ Արդաքին գործոց նախարարին խոսքով պաշտոնական Անկարայեն եկող հաստակները թրական փոխանցագություն ունին, այնպիսին են նաև հայկական կողմի ակնկալիքները։ Միրզոյանը տեղեկացուց, որ այդ հանդիպման արդյունքներ են գաղյալ նաև իր և Ռուփինյանի մասնակցությունը Անտալիո դիվանագիտական վեհաժողովին։ Նախարարը նորեն հաստատեց, որ այդ վեհաժողովին Նիկոլ Փաշինյանի մասնակցության հարցը չէ քննարկված և պիտի չքննարկվի։ Շիրակի մարզի մեջ շուտով պիտի սկսի 44-օրյա պատերազմի մասնակիցներուն մասնակիտական ներուժի բացահայտման ծրագիրը, որը պիտի իրականացվի Իմ քայլը բարեկորձական հիմնադրամին կողմեն։ Այս մասին Շիրակ կատարած այցելության ընթացքին մարզպետ Նազելի Բաղդասարյանին հայտնաձե վարչապետի տիգին Իմ քայլը հիմնադրամի հոգապարծուներու խորհրդի նախակահ Հաննա Հակոբյանը։ Ծրագրին նպատակն է վերանդելացնել պատերազմին ընթացքին հաշմանդամություն ցերկ բերած զինվորները, որպես հասարակության անդամ, անոնց օգնել մասնակիտական գիտելիքներուն ու հմտությունները զարգացնելով, որպեսզի իրենց տեղը գտնեն աշխատաշուկային մեջ և հոգան իրենց ընտանիքին հոգսերը։ Այցելության ընթացքին Դիկին Հակոբյանը այցելած է նաև Էմիլի Արեքակ բազմակի հաշմանդամություն ունեցող երեխաներու կենտրոն ու Թումո ստեղծարար արհեստագիտության կենտրոն։ Այցելության ավարտին Աննա Հակոբյանին հետ հանդիպած են նաև Ադրբեջանի մեջ պահվող Շիրակցի քերևարված դղոց մայրերը։
Երկու տարվա ընթացքում են ետք կայացավ Ռուսիա եւ Ֆրանսիայի նախագահներուն հանդիպումը։ Ավելի քան 5 ժամ տևած բանակցություններ են ետք կողմերը ունեցան համատեղ մամլո ասուլիսմը, որուն ընթացքին Ֆրանսիայի նախագահը հայտարարեց, որ անհրաժեշտ է գառուցել Եվրոպայի գայունության նոր համակարգը եւ որ Մոսկվան ու Փարիզը պատրաստ են աշխատելու անվտանգության երաշխիքներուն շուրջ։ Հանդիպման մանրամասնությունները տեսանյութին մեջ։ Ավելի քան 5 ժամ, ճիշտ այսքան տևած է Ռուսիա եւ Ֆրանսիայի նախագահներուն բանակցությունները։ Երկու տարվան ընթացքում են իդ երկու երկիրներու ղեկավարները հանդիպած էին քննարկելու առաջին հերթին Ուկրաինայով շուրջ ստեղծված իրավիճակը։ Մոտ 2 ամիս ցկցկվող լարվածությունը գսպարնա վերածվի լայնածավալ պատերազմի։ Բանակցությունները իդ նախագահները հանդես եկած են համատեղ մամլո ասոլիսով, որուն ընթացքին Էմանուել Մակրոնը հայտարարած է, որ հաջողված է քննարկել իրավիճակի ապաս հորաժարման հետ կապված շարքը խնդիր։ Հաջորդող քանի օրերը որոշիչ պիտի լան եւ պիտի բահանչի արդյունակորձ երկխոսություն, որ մենք պիտի ունենանք միասին։ Անհրաժեշտ են նոր կորձիկագազմեր, որոնք գայունություն գաբահովեն։ Մենք նախագահ Պուտինի հետ ցկտեցանք գտնել գեդեր, որ մեր դիրքորոշումները կհամընկնին։ Արաջիգա օրերուն եւ շապատներուն ադոնք պետք է հաստատվին։ Ադիգա գախված պիտի լա միացյալ նահանգներու եւ ՆԱՏՕ-ի մեր կորձընկերներուն հետ խորհրդակցություններ են, ինչպես նաեւ նախագահ Զելենսկիի հետ բանակցություններ են։ Նախագահ Մակրոնը նաև հայտարարած է, որ անհրաժեշտ է գառուցել Եվրոպայի գայունության նոր համագարկ և Մոսկվան ու Փարիզը պատրաստ են աշխատելու անվտանգության երաշխիքներու շուրջ։ Վլադիմիր Պուտինը, անդրադառնալով Ուկրաինայի արևելքի մեջ ստեղծված իրադրության, Կիևի մեղադրած է շարքը պայմանավորվածություններ չկատարելու համար։ Խոսքը առաջին հերթին նորմանդական ցեվաչափի շրջանագեններ ցերկ բերված համացայնություններու և մասնավորապես Մինսկի պայմանավորվածություններու մասին է, որոնցմով գոմերը բարդավորված էին բահբանել հրատարի գարկը, ինչպես նաև քայլեր ձեռնարկել հետագա փախումներ են խուսափելու համար։ Կիևը գործի աբամոնտաժել այդ պայմանավորվածությունները, բարացի հայտարարած է Ռուսիա ղեկավարը։ Չկա հարաճընթաց այնպիսի սկզբունքային հարցերու շուրջ, ինչպիսին են սահմանադրական փոփոխությունները, համաներումը, դեղական ընդրությունները, Դոնբասի իրավական հadouk կարգավիճակին հարցը։ Զանոնք պետք է ցանկի գոչել, հագարակը չի հաջողիր։ Պուտինը նշած է, որ Մակրոնի շարքը առաջարկներ հնարավոր է իրագործել։ Բանակցություններուն առանցքի մեջ նաև ՆԱՏՕ-ի հետ Ռուսիա հագասությունները հարց եղած է։ Ավելի վաղ պաշտոնական Մոսկվան շարքը բահանջներ ներկայացուցած էր Թաշինգին։ Ուտկե դեմ փաղացած փաստաթղթին մեջ ամրագրված էր, որ ՆԱՏՕ ին մասնավորապես պետք է հրաժարի գարույցի հետական տլայնում են դեպի արևելք։ Թաշինգը Մոսկվային կրավոր պատասխան ներկայացուցած էր, որու մեջ փաստացի մերժած էր Քրեմլի հիմնական պահանջները։ Բանակցություններեն իդք Պուտինը եւս մեկ անգամ հայտարարած է, որ Ուկրաինայի անդամակցումը ՆԱՏՕ-ին անընդունելի է եւ գրնապատերազմի հակեցնել։ Ինչու Ուկրաինայի հնարավոր անդամակցումը Թաշինգին այդքան վտանգավոր է։ Խնդիր կա։ Օրինակ, եվրոպական երկրները ներառյալ Ֆրանսիան կհամարեն, որ Խրիմը ենթադրենք Ուկրաինայի կպատկանի, իսկ մենք կհամարենք, որ այն Ռուսիա մաս կգազմի։ Եվ եթե փորձ կդարվի փոխել այդ կարգավիճակը ռազմական ճանապարհով, ապա ադիգա կնշանակե ռազմական հագամարդություն Ռուսիա եւ ՆԱՏՕ-ի միջև։ Պիտի պատերազմինք ՆԱՏՕ-ի դեմ։ Այդ պարակային եվրոպական երկրները նույնպես ներքաշված պիտի ելան մեկ պատերազմի մեջ, որ հաղթողներ չունենար, հայտարարած է Վլադիմիր Պուտինը։ Գոմերը անդրադարձած են նաև ՀՀԳ Մինսկի խումբի ցեվաչափին, ընդգծելով համանախագահներու աշխատանքի կարևորությունը Արցախի հիմնախնդրի լուծման հարցին մեջ։ Իր խոսքին Էմանուել Մակրոնը ներկայացուցած է Եվրոպական միության խորհրդի նախագահ Շարլ Միշելի հետ համատեղ ձեռնարկած չանկերը եւ ընդգծած է, որ հաջողված է հայրենիք վերադարձնել 8 հայ ռազմակերի։ Կուզեմ ուրախությամբ հայտնել, որ 8 ցերպակալված անձ ազատ արձակված է։ Ֆրանսական ճգնաժամային գետրոնը օթանավ դրամատրած է զանոնք տեղափոխելու համար։ Անցյալ ուրբաթ մենք նախագահ Ալիևի եւ վարչապետ Փաշինյանի հետ տեսաժողով ունեցանք, որու ընթացքին անդրադարձ կդարվեցավ անհետ կորածներուն, փախստականներուն եւ շարքմա այլ հարցերու, որոնք նույնպես գայունության դարեր կհանդիսանան։ Գցանգամ ողջունել այն թերագադարումը, որ սահմանին վրա ունեցած են ցեր զինվորականները Հայաստանի եւ Ադրբեջանի համար դժվար ժամանակաշրջանին։ Մինսկի խումբի պայմանավորվածության շրջանագեններս եւս եւ Ֆրանսան եւ Ռուսիան համապատասխան տերակադարություն ունին։ Մոսկովյան բանակցություններեն իդք Էմանուել Մակրոնը ուղևորված է Կիև, ուրանոր պիտի ընդունի Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին։ Զուգահեռ Քրեմլիի մեջ գայացած հանդիպման ու Ոշինգտոնի մեջ բանակցություններ ունեցած են նաև Միացյալ Նահանգներու նախագահ Ջո Բայդենի եւ Գերմանիա Տիվանաբեդ Օլաֆ Շոլցը։
Բայդենը հանդիպում են իդ քայդար արա ձևոր Ուկրաինայի նկատմամբ Ռուսիա հնարավոր նախահարցակման բարակային հյուսիսային հոսք երկու, այլևս պիտի չլա, սակայն Սպիտակ դան ղեկավարը չէ նշած, թե ինչ կայլեր կնախադեսեն ցերն արգել։ Հնարավոր ռազմական պատկերի բարակային եվրոպական երկրները նույնպես չեն պատրաստվի անմասն մնալ եւ առնվազն նոր բաժամիջոցներ պիտի գիրարեն Ռուսիա նկատմամբ։ Գերմանիան պատրաստ է գրել հնարավոր գորուստները, ասացե Օլաֆ Շոլցը, որ նույնպես Վաշինգտոնեն իդ ուղևորված է Կիև։ Կառավարության այս շաբթվա նիստին հաստատվեցան թադավորներուն, թադախազներուն և քննիչներուն կենսաթոշակներու բարձրացման որոշումը։ Օրակարգի մեկ այլ հարցով էլ որոշվեցավ սահմանափակել նիկոտին բարունակող ծխախոտի փոխարինիչներու ցուցադրումը։ Նիստին մանրամասնությունները տեսանյութին մեջ։ Թադավորներուն, թադախազներուն և քննիչներուն գենսաթոշակը պիտի բարձրանա։ Կառավարությունը հաստատեց միասնական մոտեցում սահմանելու որոշումը։ Նախագիծը աշխատանքի և ընկերային հարցերու նախարարը ներկայացուց, որտեր 2019-ին սահմանադրական թադարանը մայրօրենքեն հագասող ու խտրական որակաձեր թադավորներուն դարբեր թոշակ նշանակելու մոտեցումը։ Որպես արդյունք, մշակված պատետով վերանայած են ոչ միայն թադավորներուն թոշակի պայմանները, այլև իրավաբան համագարկին մյուս կառույցներուն, քննչական և հագապդազության կոմիտեներու, պետական եկամուտներու Կոմիտեի աշխատակիցներունը։ Բարձրացումը վարչապետը կարևոր քաղաքական որոշում որակեց։ Այս որոշումը ունի սոցիալական իմաստ, այս որոշումը ունի սահմանադրական դատարանի որոշումը կյանքի կոչելու իմաստ, այս որոշումը ունի արդարադատության ինստիտուտը Հայաստանի Հանրապետությունում կայացնելու իմաստ։ Վարչապետը նկատել տվավ, որ այս ոլորտը ներս ընկերային երաշխիքներու ապահովումը ուղիղ գաստե տադական համագարկի աշխատանքի որակին և արդյունավետության վրա։ Հարցը բնորոշելով հանրային տեսանկյունեն շատ զգայուն, Փաշինյանը թրվակմը պատմեց վերջերս քաղաքացիներուն հետ կայացած հանդիպումեն։ Մասնակիցներն մեկը ըստանոր թշկոհած էր արդարադատության համագարկեն ու այս շրջանագեն ներս ոչ արտարացի որակաձեր այդ համագարկի աշխատողներուն աշխատավարձի ու թոշակի բարձրացումը։ Ես արձագանքելով քաղաքացուն ասացի, որ հարգելի քաղաքացի, այ հենց այդ բաժեր նշած պատճառով է, որ մենք այդ բոլոր քայլերը ձեռնարկում ենք, որովհետև մենք խնդիր ենք դրել ինստիտուցիոնալ կայացում տեղի ունենա, որովհետև երբ որ մենք մեծ հաշվով դատավորների, դատախազների, քննիչների համար սոցիալական երաշխիքների համակարգ ենք ստեղծում, մենք այդ սոցիալական երաշխիքների համակարգը ինչքան իրանց համար ենք ստեղծում, այնքան էլ ձեզ համար ենք ստեղծում, որովհետև այդ արդարադատության պակասը մենք դառնում ենք որպեսզի հնարավորինս որակյալ արդարադատություն, ծառայություն մատուցվի Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Փաշինյանը հիշեցուց, որ երկրեն ներս թադական համագարկի գայացման ուղղությամբ լուրջ քայլեր ձեռնարկված են, գարցանակրեն նաև միջազգային գազմագերպությունները, վերջինը Տեկ Դեմփերին, Եվրոպական միության արևելյան գործընկերության քաղաքացիական հասարակության համաժողովին հրապարակված զեկույցներ, որմով Հայաստանը անկախ թադական համագարկ ունենալու առումով առաջադար երկրներեն մեկը համարված է, ասավ վարչապետը։ Նյութը շարունակեց արդարադատության նախարարը։ Դատաիրավական համագարկի առողջացումը բոլոր առաջադար երկրներում բերել է տնտեսական լուրջ աճի, իսկ տնտեսական աճը կապահովի արդեն մնացած բոլոր շերտերի համար նաև սոցիալական երաշխիքների ավելացման։ Փաշինյանը տեղեկացուց, որ կառավարությունը կնախադեսե թադական համագարկեն ներս աշխատավարձերու նոր բարձրացում կատարել։ Հիմնավորումը բարձ է, փդացության հիմնական անգյունակարը պետական բաշտոնյայից ած աշխատավարձն է։ Օրակարգին մյուս հարցովալ որոշվեցավ, որ նիկոտին բարունակող ծխախոտի փոխարինիչներուն ցուցադրումը, շրջանառությունը և օգտագործումը պիտի սահմանապակվին։ Տնտեսության նախարարության ներկայացուցած պատետով պիտի սահմանվի անվտանգության արհեստական կանոնագարկ, պիտի ծյուրանա վերահսկողության իրականացումը։ Հաշվելով, որ ինդուստրիան շատ նորարարական է, անընդհատ ավելանում են, եւ մեր խնդիրն է նաեւ լինել ինչքանանավորը արագ արձագանքող, որպեսզի այդ նոր հայտնվող արտադրատեսակների վերաբերյալ նույնպես տարածենք մեր տեխնիկական կանոնակարգերը։ Նորարարական փոխարինիչներու նկատմամբ նաև հարգային քաղաքականությունը պետք է խստացվի, որտասական ծխախոտի գողքին անոնք թեթև հարգվածը լալու համար ավելի գրավիչ չթարնան, նկատել տվավ ելևմտական նախարարը։ Անդեղեկացուց, որ շուտով պիտի ներկայացնեն օրենքի փոփոխության նախագիծը, դեսչական մարմիններուն աշխատանքներուն համագարկման գրասենյակի ղեկավարնալ վարչապետի հարցումինի պատասխան, ջեբնտածը սկսավ զեկուցել, որ հունվար 1-ին գործող կարգավորումը, որմով արևդուրի կետրոններուն և գրբակներու մեջ արգիլվեցան ծխախոտի բացահայտ վաճառքն ու կովազդումը, գրեթե ամբողջությամբ կբահբանվի։ Բարձր տուգանքներ են նախատեսված,
խախտումների համար, ցուցադրումից սկսած մինչև ցեղ կառնակարգի պահանջների վերաբերելի խախտումները, և դա իր զսպող ազդեցությունը միանշանակ ունենալու է։ Այս արգելքը նաև փոխարինիչներում վրա պիտի տարածվի։ Մարտ 15-ին պիտի արգելվի հանրային սնունդի փակուած տարածքները ներս ծխելը։ Ասում են, օրինակ, բացօթյա սրճարաններում արգելելու տրամաբանությունը ո՞րն է։ Նույն տրամաբանությունն է, ինչ որ փակ տեղերում, հա տրամաբանությունն ենա, որ օգնենք, աջակցենք, քաջալերենք մարդկանց, որ ավելի քիչ ծխեն։ Կառավարության մեկ այլ որոշման փալ համայնքային ոչ արևդրային գազմագերբություններ համարվող մարզադպրոցները նույնպես պիտի առաջնորդվին pedagogan չափորոշիչներով։ 2005 թվականին կորձող որոշումը մինչև հիմա 175 մանկաբադանեգան մարզադպրոցներն միայն 33-ին վրա գտարածվեր, զեկուցեց կրթության նախարարը։ Այս չափորոշիչներով առաջնորդվելը ապահովում է մարզիկների անվտանգությունը, ուսումնամարզական պարապմունքների արդյունավետ վետությունը եւ սանիտարահիգենիկ հսկողությունը։ Ըլլամարմնամարզության թե հանրագրթության բնակավարներ Հայաստանը չի գտնար ունենալ այնպիսի գրթարաններ, որոնք pedagogan չափանիշով չեն կորձեր, շեշտեց վարչապետը։ Ան հարցը կարևոր համարեց համագարքային գայացման դեսանգյունեն։ Շատ կարևոր է, որ այս ստանդարտիզացիան տեղի ունենա, որպեսզի միասնական քաղաքականություն իրականացնենք։ Վարշաբեդի աշխատագազմի ղեկավար Արայիկ Հարությունյանն ալ նկատել դվավ, որ որոշումը ընդունել են իդ գարիկ պիտի լա աշխուժ աշխատելու համայնքներուն հետ, որ դրամական օժանդակության ծրագիրներում մեջ մարզադպրոցներն ալ ներգրավվին։ Համայնքային ոչ արևդրային գազմագերբության համար չափորոշիչներուն ներդրման վերջնաշամգետը 2024 թվականի սեպտեմբեր 1-ն է։ Վերջին դարվան ընթացքին Հայաստանի մեջ քաղաքացիություն են հրաժարելու թեփքերը նվազած են։ Իսկ քաղաքացիությունը ստանալու ընթացակարգերը բարձ դարձած է, որ թիմումներու ուսումնասիրության ժամկետն ու վարչարարությունը կրճատված են։ Մանրամասնությունները տեսանյութին մեջ։ Ես Ստեփան Գեբենյան, թարնալով Հայաստանի հանրապետության քաղաքացի երկվում եմ հավատարին լինել Հայաստանի հանրապետությանը։ Բաբանել Հայաստանի հանրապետության սահմանադրությունը եւ օրենքները, պաշտպանել Հայաստանի հանրապետության անկախությունը եւ տարածքային ամբողջականությունը։ Ահա այսպես կերտվեն մինչեւ Հայաստանի քաղաքացիության անցնակիրը ցերկա առնելը։ Ստեփան, ձեզ եմ հանձնում Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը, ձեր երկմանը եւ Հայաստանի Հանրապետության Սահմանադրությանը հավատարիմ լինելու համար։ Ստեփան Գեմելյանը կանադայեն է, մեկ տարի առաջ եկած է Հայաստան եւ որոշած է մնալ։ Ընտանիքս Հայաստան էր։ Ես ամիրագս էի հոն, կուզեի գոր ընտանիքիս հետ ապրել, անոր համար Հայաստան եկա։ Հայրը, մայրը, եղբայրն ու քույրը արդեն ունեին անսակիր ու քաղաքացիություն, հերթը իրենն էր։ Իսկ մինչև Ստեփանի քաղաքացիությունը ստանալը այս տարվան ընթացքին արդեն քանի հոգի Հայաստանի քաղաքացիությունը ստացած է, անցնակրային վարչությունը դակավին չի հաշված։ Միայն մեր նկարահանման օրը իրենց հերթը սպասողները 12-ն էին։ Այս տարվան ընթացքին ակնկալվի, որ թիվը ավելի մեծ պիտի ելա, քանի որ հունիսի 25-ին ուժի մեջ մտնող օրենքը քաղաքացիությունը ստանալու թիմումներու քննարկման 6 ամսյա ժամկետը կրճատած են 90 աշխատանքային օրվան։ Վարչարարությունը եւս պիտի գրճատվի։ 2021 թվականին քաղաքացիությունը ստանալու համար թիմած է 8521 անձ, 7379-ը ստացած են Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն։ Եթե համեմատենք անցած տարվա հետ, 2020 թվականին մենք ունեցել ենք քաղաքացիություն ստացած 11456 անձ, 19 թվականին 13469։ Աճի կամ նվազման վրա մշտապես գործել են մի շարք իրադարձություններ։ Ունեցել ենք մեծ կտրուկ աճ 2012, 13, 14 եւ 15 թվականներին, դա պայմանավորված էր օրինակ Սիրիայում տեղի ունեցող դեպքերի հետ։ Կտրուկ աճ ենք ունեցել նաեւ 19 եւ 20 թվականների ընթացքում, 18-19-20 թվականների ընթացքում այս հանգամանքն էլ պայմանավորված է Լիբանանում տեղի ունեցող դեպքերի հետ։ Ռուսիա Միացյալ Նահանգներ Հայաստանի քաղաքացիություն ստանալու համար դարբեր երկիրներ են գտիմեն։ Ռուսի եղբայրները Դուբայեն են, բժիշկ ջարդարագետ, հիմա այլ աշխատին այնտեղ։ Իմ մայրս հայ է, իմ դադիկս ու բաբիկս միշտ հայերեն խոսեին։ Այդքանը եղած է մեր գաբը Հայաստանի հետ, բայց հիմա մենք վերադարձած ենք եւ գուզենք վերակտնել մեր գաբը եւ գսենք մենք հայ ենք։ Հապա ինչու չունենանք քաղաքացիություն։ Միդիկակ Հայաստան ապրելու հարցումին անպատասխանեց թերևս։ Առաջին այցելության դպավորությունները շատ լավ են, ամարը գնոց հետ պիտի այցելեն, նաև պիտի գոմնորոշին։
Վերջապես հայ եմ, ինչպես իմ մայրիկս։ Եթե հասկությամբ հայերուն համար քաղաքացիությունը ստանալու գործընթացը բարձեցված է, ապա օդար երկրացիներուն բարակային Բարդաթիրը 3 տարի Հայաստանի մեջ մշտական բնակություն հաստատելը կամ Հայաստանի Հանրապետության քաղաքացիի հետ օրինական ամուսնացած ըլլալը։ Իսկ քաղաքացիության են հրաժարելու միակ պայմանը այլ պետության քաղաքացիությունը ստանալու մասին փաստաթուղթն է։ 2021-ին Հայաստանի քաղաքացիության են հրաժարած 4500 դասը անց, վաճառներու մասին ուսումնասիրություններ չեն եղած։ Ամեն բարակային, ըստ Մկրտչյանի, քիչ չեն, սակայն հրաժարել են իդ գրգին վերականգնելու դեպքերը։ Այս դեպքերը բազմաթիվ են։ Թիվերն ալ գպաստեն, որ ամեն անցնող դարի Հայաստանի քաղաքացիության են հրաժարողներուն թիվը գբաքսի։ Եթե 2021-ին անոնք 4510 էին, ապա 2020-ին հրաժարած է 5596-ը, 2019-ին 6525-ը։ Վարորդներն ու ապահովագրության գրասենյակը չեն եկած ընդհանուր հայտարարի, ԱԲԱ-ի թանգացման որոշումը կմնա անփոփոխ։ Գրասենյակը հիմքեր չի դեսներ որոշումը վերանայելու, իսկ վարորդները չեն նահանջեր եւ գսեն, որ պայքարը պիտի շարունակեն իրենց ձևակերպմամբ անդրամապանական փոփոխության թեմ։ Ինքնաշարժի վարորդները արդեն երրորդ ցույցը կազմակերպեցին, պահանջեցին չբարձրացնել ապահովագրության վճարները։ Անցյալ երկու ցույցերը Հանրապետության հրապարակի վրա ու Գետրոնական տրամադան շենքի դիմացին, այժմ ընդրադարձ են ապահովագրողներու գրասենյակի հասցեն։ Ի դեպ, վճարներու նոր կարգավորումը մասամբ ուժի մեջ մտած է արդեն։ Մենք ապա համակարգի կողմ ենք, բայց ասում ենք՝ մի առիթավորվեք դրանից։ Ամեն ինչ պիտի լինի պատճառաբանված ու տրամաբանական։ Հիմա այս փոփոխությունը մենք տրամաբանության մեջ չենք տեսնում, իսկ պատճառաբանությունները կարծում եմ բոլորը տեսել եք, դրանք ուսադրող չեն առնվազն։ Ցույցի մասնակիցներեն Արդակ Խաչադուրովը նշեց նաև, որ հաջորդ շաբաթ խորհրդարանական լսումներում մասնակցելու հրավերը ստացած են, որուն ներկա պիտի ելան շահագրգիռ բոլոր կողմերը։ Մի պայմանով ենք ասել, որ դա ուղղակի ոչ թե հավաքվենք, զրուցենք, անցնի գնա, այլ փորձենք ուրեմն կոմպրոմիսային լուծում գտնել։ Բայց մինչև այս ամենը ցույցի մասնակիցները կբահանչեն չեղարգել թանգացումը, նոր անցնել քննարկումներ ու գրասենյակին դիմաց հավաքված էին իրենց բնդմամբ կառուցողական զրույց ծավալելու։ Ինքնաշարժի ապահովագրողներու գրասենյակի դնորենը ընդունեցավ առաջարկը, մի քանի հոգի հրավիրեց ներս քննարկման։ Ցույցի մասնակիցներուն առաջին հարցը, որոնք են թանգացման հիմնավորումները, գրասենյակի դնորենի խոսքով քնաճի պատճառով չվերանայված սակակները դարձած են անհամարժեք եւ չեն ապահովել հադուցումները։ Վարորդները հետաքրքրվեցան նաև բոնուս մալուս համագարկի մասին եւ թե արդյոք արդյունավետ է այն։ Որքանով տրամաբանական այդ անձանց, ովքեր վթարկյանքում չեն ունեցել իրենց ապահովագրավճարը թանկացնել։ Կամ այն պատահար ունեցողներին շատ ավելի պիտի թանկացնես, կամ բոլորին ինչ որ չափով նրանց ավելի շատ։ Բոնուս մալուս համակարգը որ 25 դաս է հիմա դարձվել, որպեսզի 300% բարձանա, պետք է միանգամից 15 դաս բարձանա։ Այդ սկզբը մեջտեղի դասից։ Իսկ ամենաբարձր նույնիսկ այն հատուցման դեպքում, որ մենք հիմա վերանայել ենք, սահմանել ենք, ամենաբարձրը 8 դասը, որը 300% չի ապահովում, դա ապահովման միջինը 100%։ Տեք դեմպերի վերջին ինքնաշարժի ապահովագրողներու գրասենյակի խորհուրդը որոշած էր վերանայել ապահովագրության վճարումներու շեմը, բարձրացնելով զայն 1500-ից 3000 դրամով։ Փոփոխության համաձայն գվերացվի վտանգավոր խումբ հասկացությունը եւ բոլոր վարորդներու համար կսահմանվի միասնական տրույկա չափ։ Կփոփոխվի նաեւ բոնուս-մալուսներու համակարգը եւ այսուհետեւ մալուսները պիտի ավելնան ոչ մի անբադահարներու քանակը, այլեւ վաճառված մնասին չափը հաշվի առնելով։ Գրասենյակին դնորեն հավաստիացուց, որ ապահովագրականներուն շահույթը հասած է նվազագույնի, վարորդները առաջարկով հանդես կուքան։ Ասել ենք կասեցրեք, նույն բանը հանրայնորեն իրազեկեք, որը ժամանակ հետո ասեք, օրինակ եմ ասում, այ գիտեք ապրիլի 1-ից կմտնի ուժի մեջ, մի փոքր փոփոխություններով այդ ընթացքում գնանք, ով ինչ խելացի բանը առաջարկում, օրինակ։ Դուք հիմա դա էլի երկար առաջարկեք էլի, կարող ենք վերանայել։ Ինչ խնդիր կա։ Գիշերը ոչ, հանտանում է, որ չի փոխվում։
որ թանգանում է, այդի թանգանում է, հլ նոր մարդիկ պետք է պայմանագիր կնքեն, 99%-ը այսօր չեն կնքելու։ Շուրջ 1.5 ժամ դեված քննարկման գոմերը բնդեցին իրենց առաջարկները, վարորդները ժամանակ կբահանչեն եւ գսեն։ Եթե ավելի ողջամիտ առաջարկը չլա, պիտի համաձայնին առաջարկված փոփոխություններուն։ Գրասենյակն իր դիրքորոշումը կբնդե, եթե ընդունելի առաջարկը լա, պիտի քննարկեն, բայց ուժի մեջ մտած գարկը հիմա չեն գասեցներ։ Գոմերը այդպես էլ ընդհանուր հայտարարի չեկան, յուրաքանչյուրի իր ճանապարով, վարորդներն էլ որոշեցին ցույցերը շարունակել։ Համալսարանական երեք ընկերներուն ստեղծած արցանց հարթակին միջոցով հայրենիք Սփյուռք կապը ավելի ամուր պիտի դառնա եւ ուսուցիչներուն համար պիտի ստեղծվի նոր աշխատատեղեր։ Աշակերտերուն քրանցումը բավականին թյուրին է, իսկ ուսուցիչներուն բարակային անհրաժեշտ է բարձապես ինքնակենսագրական ուղարկել։ Հարթակը հասանելի պիտի դառնա քառնան, հետագային անցա արցանց հարթակին պիտի ավելնա նաեւ փչիչային հավելվածը։ Հայ ուսուցիչները շուտով հնարավորություն պիտի ունենան արցանց հարթակի միջոցով հայոց լեզու դասավանդելը Սփյուռքի մեջ ապրող մեր հայրենագիտներուն։ Համալսարանական երեք ընկերներուն ստեղծած արցանց հարթակի միջոցով հայրենիք Սփյուռք կապը ավելի ամուր պիտի ելա եւ նոր աշխատատեղեր պիտի ստեղծվին ուսուցիչներուն համար։ Ֆունկցիոնալ առումով շատ բազմազան է հարթակը։ Ուսուցիչները ունեն իրենց սեփական օրացույցը, իրենց անձնական էջում, որտեղ կարող են նշել այն օրերը, որոնք ազատ են եւ կարող են այդ օրերին իրենք դասավանդել։ Աշակերտները կարող են ընտրել ուսուցիչների ցանկի միջից, որ ուսուցչի հետ են ուզում իրենք պարապել։ Հարթակը համալրված է գործիքաշարով շատ հարուստ, որոնք ավելի հեշտ մատչելի են դարձնում ուսուցումը։ Աշակերտներուն քրանցումը բավականին թյուրին է, ուսուցիչներուն բարականին էլ անհրաժեշտ է բարձրապես ինքնագենսագրական ուղարկել։ Հարցազրույցին փուլը հաղթահարել են, եթե միայն ուսուցիչը պիտի գարենա հաթասավանդել։ Հարթակը նաև ունի վիդեոչատի հնարավորություն, որը հենց ներքին համակարգում է գործում, այլ ոչ թե լրացուցիչ, այլ հավելվածների միջոցով, որի միջոցով արդեն աշակերտը եւ ուսուցիչը վիդեոչատ են իրականացնում, բացի վիդեոչատը իրենք նաև հնարավորություն ունեն անհատական չատ գրվելու, ինչ որ ֆայլեր ուղարկելու իրեր հետ, եւ ես այդպես կարող են իրենք կապ հաստատել իրենց հետ։ Բացի բանավոր խոսքեն, օգտատերերը հնարավորություն պիտի ունենան նաև սորվիլ կամ վերհիշել դարերը, բարեր ու նախատասություններ կազմել։ Ձայնային կոճակի միջոցով կարող են լսել բարերի ճիշտ արտասանությունը։ Բոլոր ձայնագրությունները Բաբկեն Չոբանյանը կան։ Այստեղ օրինակ ներկայացված են ընտանիքը ու ընտանիքի կերպարները։ Ամեն կերպարի մոտ այստեղ նախատեսվում է, որ անունները խառնած են, ճիշտ հերթականությամբ չեն, եւ երեխան կարող է այստեղ ճիշտ հերթականությունը արդեն քաշելով բերի եւ դնի ճիշտ կերպարի մոտ։ Յուրաքանչյուր օգտատեր պիտի ունենա գլխավոր էջ, ուր գտնա տեսնել թասաժամերը, զրուցարանը եւ սպասվող թասերը։ Դեսազանգի ավարտին աշակերտը գտնա կնահատել թասաժամը եւ ուսուցիչը։ Մեր ուսուցումը բաժանված է փուլերից, այսինքն ամեն փուլի վերջում ճիշտ տնայինները կատարելուց հետո աշակերտները ստանում են խրախուսական քարտեր։ Արցանց հարթակեն օգտվելու համար դարիկային սահմանափակում չկա։ Երեխաներուն համար հարթակը հետաքրքիր դարձուցած են խաղեր ու նկարազարդումներու միջոցով։ Շուտով ամփոփչությամբ պատրաստ պիտի ելա նաև վճարային համագարկը։ Հարթակը հասանելի պիտի ելա քառնան, հետաքային նաև արցանց հարթակին պիտի ավելնա փչիչային հավելվածը։ Պատրաստված է Հայաստանի մեջ մակնշումը կընդլայնի իր դիրքերը ռուսական շուկայի մեջ, ճանապարհ բանալով դեպի Եվրոպա։ Աչակցությամբ Հայաստանի խաղողագործության եւ կինեգործության հիմնադրամին հայկական 15 կինեգործական ընկերություններ մասնակցած են Ռուսիո եւ Արևելյան Եվրոպայի մեջ սննդամթերքի եւ ըմբելիքներու խոշորակույն միջազգային ցուցահանդեսին։ Հայկական բահաձոգ ատնամթերք հյութեր չրեղեն մսամթերքենը սկսած վերջացած արևահամ քինիներով։ Պատրաստված է Հայաստանի մեջ մագնուշումը գտնլայնը իր թիրքերը ռուսական շուգայի մեջ ճամփապանալով դեպի Եվրոպա։ Ռուսիա եւ Արևելյան Եվրոպայի մեջ սննդամթերքի եւ ըմբելիքներու խոշորակույն միջազգային ցուցահանդեսին այս տարի Հայաստանը աշխարհի կմահաճ սպարողի միասնական դաղավարով ներկայացուց փնաբահ բանական օրեն մաքուր սնունդ, իսկ քինիի սիրահարներուն յուրահատուկ նոր տեսակներ։ Նորություններուն շարքին էին հայկական քետնախնձորի չիպսը։
Ունենք շուկայում արդեն 1000-ից ավել գործընկերներ, ակնկալիքները արտահանում ԵԱՏՄ երկրներ։ Հայաստանի խաղողագործության և գինեգործության հիմնադրամի աջակցությամբ հայկական 15 գինեգործական ընկերություն մասնակցեցավ ցուցահանդեսին։ Արցախի Շեխեր Քյուղեն Բադերազմեն իդ գինի արդատությունը Հայաստան դեղափոխած գործարարը հասցուցած է։ Սևանի մեջ արդատությունը ոտքի կանգնեցնելու և ներկայանալու Prodexpo-ին։ Ոսկե հատ խնտոնի Գանկուն դեսագի սպիդագու գարմիր գինիներն զատ ունի նաև նրան գինի, որ սակայն այսուհետև Ռուսիո մեջ օրենքի փոփոխություններն իդ գինի չի գրնարկոչվի։ Ադիգար դատրոյին խոսքով՝ բիդի աստե վաճարկի թափին վրա։ Պարողի համար շատ հնարավոր է այդքան էլ հասկանալի չլինի, ինչի անվանումը փոխվել։ Ամեն տարի Prodexpo-ի շրջանագեններս կհավաքվին թաշնային և դեղական ցանցերու քնորները, Ռուսիա և Եվրասիական միության երկիրներու բարենային ոլորտի ռազմավարական պատվիրատուները։ Այս տարի մասնակիցներուն թիվը հատեց 70-ը, այցելուները ժամանած են 115 երկրե։ Շուրջ 50-ից ավել կազմակերպություններ մասնակցում են այսօրվա ցուցահանդեսին, որոնց 35-37 կազմակերպությունների կառավարությունը 50%-ով փոխհատուցել է ծախսերը։ Թեև Հայաստանի արդահանման առույգի բաժինը Ռուսիա կպատկանի, բայց արդատրողները կփաստեն, որ այստեղ մասնապաշինը մեծնելու անհրաժեշտություն և հնարավորություն դագավին գա թե սնունդի և թե խմիչքներու բարակային։ Նմանադիպ հարթակները հնարավորություն կստեղծեն հնապնակներուն ընդլայնելու, իսկ նորեկներուն կառավարությունը գոժանդակե քթնելու նոր շուգաներ։ Այս նպատակավալ գնախադեսմին հանդիպումներ Ռուսիա Արդյունաբերության և Արևդուրի նախարարության ԵԴՄ երկրագործական արդյունաբերական հատվածին և խոշորագույն ընկերություններուն հետ։ Այս շաբթվան համար մենք պատրաստած էինք այս կանը։ Շարունակեցեք հետևել առաջին ալիքին, մինչ մյուս շաբաթ։